Պողոս առաքյալի առաջին թուղթը Կորինթացիներին գլուխ 15: Եղբայրներ, հիշեցնեմ ձեզ իմ ավետարանը, որը քարոզեցի ձեզ, որը և ընդունեցիք, և որի մեջ հաստատ եք մնում: Նրանով կփրկվեք էլ, եթե ամուր պահեք այն խոսքերը, որ քարոզեցի ձեզ: Այլապես իզուր հավատացած կլինեք, որովհետև ես ձեզ ավանդեցի նախ այն, ինչը ես ինքս ընդունեցի, թե Քրիստոս մեռավ մեր մեղքերի համար ըստ գրքերի, և թե թաղվեց, և թե հարություն առավ երրորդ օրը ըստ գրքերի, և երևաց Կեփասին և ապա 12-ին, ապա երևաց միանգամից ավելի քան 500 եղբայրների, որոնցից շատերը կան մինչև այժմ, ոմանք էլ ննջեցյալ եղան: Եվ ապա երևաց Հակոբոսին, ապա բոլոր առաքյալներին: Ամենից հետո երևաց և ինձ, անարգիս, որովհետև ես իսկ եմ առաքյալների տրուպը, ես, որ առաքյալ կոչվելու արժանի իսկ չեմ, քանի որ հալածեցի Աստծու եկեղեցին: Բայց Աստծու շնորհով եմ, ինչ որ եմ, և իմ մեջ եղած նրա շնորհները իզուր չանցան, այլ նրանցից բոլորից ավելի աշխատեցի: Բայց ոչ թե ես, այլ Աստծու շնորհը, որ ինձ հետ էր: Արդ թե ես և թե նրանք այսպես քարոզեցինք, և դուք այսպես հավատացիք: Իսկ եթե քարոզվում է, թե Քրիստոս մեռելներից հարություն է առել, ձեզնից ոմանք ինչպե՞ս են ասում, թե մեռելների հարություն չկա: Եթե մեռելների հարություն չկա, ապա և Քրիստոս հարություն չի առել: Եվ եթե Քրիստոս հարություն չի առել, իզուր է մեր քարոզությունը, իզուր է և ձեր հավատը: Եվ Աստծու սուտ վկաներ եղած կլինեք, քանի որ Աստծու մասին վկայեցինք, թե հարություն տվեց Քրիստոսին: Արդարև, եթե հարություն չառնեին մեռելները, նրան հարություն չէր տա: Իսկ եթե մեռելները հարություն չեն առնում, ապա Քրիստոս էլ հարություն չի առել: Եվ եթե Քրիստոս հարություն չի առել, իզուր է ձեր հավատը, և տակավին նույն մեղքերի մեջ եք: Իսկ արդ նրանք, որ ննջեցին ի Քրիստոս, կորան արդյոք: Եթե միայն այս կյանքի համար ենք հույս դրել ի Քրիստոս, ողորմելի ենք, քան բոլոր մարդիկ: Բայց արդ մեռելներից հարություն է առել Քրիստոս, ննջեցյալների առաջին պտուղը: Քանզի մի մարդով մահ եղավ և մի մարդով մեռելների հարություն: Ինչպես Ադամով բոլորը մեռնում են, նույնպես և Քրիստոսով ամենքը պիտի կենդանանան յուրաքանչյուրն իր հերթին, նախ Քրիստոս և ապա քրիստոսականները նրա գալստյանը: Եվ ապա գալու է վախճանը, երբ որ նա տա թագավորությունը Աստծու և Հոր ձեռքը, երբ որ կործանած լինի բոլոր իշխանությունները և ամենապետություն և զորություն, որովհետև նա պետք է թագավորի մինչև որ բոլոր թշնամիներին դնի իր ոտքերի տակ: Վերջին թշնամին, որ պիտի կործանվի, մահն է, և Աստված ամեն ինչ հնազանդեցրեց դնելով նրա ոտքերի տակ: Բայց երբ ասում է, թե ամեն ինչ նրան հնազանդվել է, հայտնի է, թե բացի նրանից, ով ամեն ինչ հնազանդեցրեց նրան: Իսկ երբ ամեն ինչ նրան հնազանդ լինի, այն ժամանակ և ինքը, Որդին, կհնազանդվի նրան, ով ամեն ինչ հնազանդեցրեց նրան, որպեսզի Աստված ամեն ինչ լինի ամենքի մեջ: